Երբ մենք նայում ենք Սաղմոսին 103 գրվածա, որ իրապես որ ամեն մի անհատ անձնավորություն պետք է տիրոջ արած բարիքները չմոռանա, որտեղ Սաղմոս երգին ասում է, որ հիշի տիրոջ բոլոր բարիքները, ինչ որ արել է մեզ համար. Ամենամեծ բարիքը, սիրելի երիտասարդ, որ Աստված իր ազնորությունով քեզ կանչել աշխարհից, Եվ իրապես քեզ սրբել է, եւ դա մի ճանապարհի վրա, որ տանում է դեպի հավիտենականություն. Դրա համար, երբ որ մենք նայում ենք, Հովանու թղթերի մեջ գրված է, ոչ թե դուք ինձ, այլ ես ձեզ ընտրեցի, որպեսզի գնաք, այսինքն մեր ընտրությունը կատարվել Աստու կողմանե, Աստու կողմանե. Հիմա մենք չգիտենք սելներ, որ իրապես ինչ վիճակներ ունենք, թերություններ ունենք, տկարություններ ունենք, պակասություններ ունենք, բայց դրա լրացնողը պետք կալնի Սուրբ Հոգին, եթե մենք կարողանանք լիարժեք խոնարհվել Սուրբ Հոգու առջև։ Ուզում եմ հակիրճ որոշ բանի մասին մենք իրապես անդրադառնայինք, ընդհանրապես երբ որ հավաքվում են տարբեր պետություններ, կոնգրեսի, կոնֆերանսների և ամեն մի պետության առջև դրված են իրեն փաստորեն նշանաբան, այսինքն իրենց դրոշը։ Եվ հենց այդ դրոշի միջոցով կողքի այդ մյուս պետությունները տեսնում են, որ այդ ժողովուրդը պատկանում է այդ ինչ պետությանը։ Երբ որ մենք նայում ենք Երկրորդ գրքի մեջ, Սողոմոնն ասում է, որ քո դրոշմը իմ սրտի վրա սեր եղավ։ Այսինք հավատացյալի դրոշը պետք կալնի ինչը սեր է։ Հիմա տարբեր, երբ որ մենք եկել ենք Աստծո ճանապարհի վրա, բնականաբար ամեն մեկը ինչ որ մի ծառայություն անում է, բայց կա մեկ ծառայություն, որ Աստծուն շատ հաճելի է, դա սիրո արտահայտությունն է դեպի Աստծուն։ Ընդհանրապես կա աստվածային սեր, որ Աստծուն բխում է դեպի մարդուն, դա աստվածային սերն է։ Հավետարան ասում, Աստված այնպես սիրեց, մինչև իր ամյածին ուղարկեց, ով որ նան հավատա չկորցվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Այսինքն այդ սերը բխեց Աստվածանից դեպի մարդում։ Հիմա շատ անգամ, երբ որ եղբայրները քարոզում են, կամ մենք ավետարան ենք կարդում, և հանդիպում ենք, որ Աստված ինչքան սիրեց մեզ, և դրա համար մենք ինչ ենք անում, շատ ենք ուրախանում, բայց Աստված էլ ուրախանում է այն ժամանակ, երբ որ մենք ինչ ենք անում, մենք ենք իրար սիրում։ Դրա համար կա նաև ուրիշ սեր, որ իրապես Աստծու մենք կա սեր, որ մարդուց բխում է դեպի Աստծուն։ Հիմա տեսեք սելներ, երբ որ մենք կարդում ենք ավետարանը, դա գրված է, ուրեմն Կորինթացի 13-րդ գլխի 8 համարից, ասում ասել երբեք չի վերջանում, եթե մարգարություններ կան կխափանվեն, եթե լեզուներ կլռեն, եթե գիտություն կխափանվի։ Այսինքն ես բոլոր բաներն ինչ անելու, մի օր վերջանալու է, բայց ամենավերջում գրում է հետևյալը, ապա ուրեմն մնում է հավատք, հույսեր, երեքը և սրանիցից առավելը սերն է։ Այսինքն բոլոր մեր ծառայությունները, մեր բոլոր գործերը, մեր ավետարան կարդալը, մեր պաշտամունքների գնալը և գալը պետք է դրա հիմքում ընկած լինի ինչը սերը։ Հիմա տեսեք սելներ, ավետարանը մեզ ասում է, որ սիրու հետևից գնացեք։ Մենք գիտենք, որ փաստորեն Աստված սեր է, և մեզ կոչ անում 14-րդ գլխում ասում է, սիրու հետևից գնացեք, բայց 13-րդ գլխում տալիս ասում է, եթե մարդկանց և հրեշտակների լեզուներ խոսեմ, բայց սեր չունենամ, ես եղա ձայն թանող պղնձի պես, եթե մարգարություն ունենամ և գիտենամ ամեն խորհուրդները և ամեն գիտությունը, և եթե ամեն հավատքն ունենամ, մինչև սարերը տեղափոխելու, բայց սեր չունենամ, ոչինչ չեմ, և եթե ամեն ապրանքս աղքատներին տամ, եթե հավատքով լեռներ տեղափոխեմ, և սեր չունենամ, ինչ եմ հավասար զրոյի։ Գիտեք սնսելներ, ընդհանրապես կա բան, որ ոնց կարող ենք իմանալ, որ կա արդյոք մեր մեջ այդ սերը։ Գիտեք, սերը դա խոսք չի,
vor ասենք սիրում ենք։ Սերը դա մի հատ գործողություն է, որ իրապես մեր կյանքի մեջ պիտի կատարվի։ Ես ես վերջերում, երբ որ կարդում եմ, երբ որ Աստված Աբրահամից ուզում էր իր Իսահակ որդուն, ես նայեցի թե ոչ թե մենակ հավատք էր պետք, որ իրապես Աստված իրապես հավանեց Աբրահամի հավատքը, այլ այդ հավատքին խառնված էր խորապես սերը։ Որտեվ նա առանց վարանելու Եվ որ ասավ Աբրահամ, քո այդ միակ որդին պիտի տաս ինձ, այդտեղ ոչ միայն հավատքն էր, այլ նրա այդ խառնվածերի ինչը սերը դեպի Աստծուն։ Եվ Աստված հավանեց այդ լիարժեք այդ սերը եւ այդ հավատքը։ Երբ որ մենք նայում ենք սելներ, երբ որ Դանիելը մերժեց հրովարտակը եւ ամեն օր բացում էր դեպի Երուսաղեմ պատուհանները եւ աղոտք էր անում, Եվ իրապես հրովարտակի մեջ գրված էր, որ ով որ այդ ամսվա մեջ աղոտքներ անի, նա պետք է կցվի առրուսների գոբը, նա ոչ միայն հավատքներ, այլ ընդեղ խորապես կար նաև ինչը Աստծո հանդեպ սերը։ Այսինք այդ սերը պետք է իրապես մնա ամենավերջում, երկնային բանալին դա այդ սերն է, որ Աստված տվել է մեջ։ Եվ դրա համար ասում է, սիրո հետևից գնացեք, նոր հոգևոր պարգևներին ինչ արեք, ինչի էր ասեմ, որ իրապես սիրո հետևից գնացեք։ Երբ որ սիրո հետևից են գնում, բնականաբար դու երբեք ու երբեք չես հպարտանա, որովհետև սերը երկայնամիտ է, սերը քաղցր է, սերը չի գոռոզանում, սերը չի հպարտանում, սերը անվայել բաներ չի անում, ամեն ինչի համբերում է, ամեն ինչի զիջում է։ Այս սա ասել էր, որ քո կյանքի մեջ, եթե իրապես դու սիրո հետևից գնաս, անպայման Աստված ինչ ա, սեր ա։ Իսկ ավետարանը մեզ ինչ ասեմ, ասում ա եղբայրներ, իրար սիրեցեք, որովհետև սերը ումից ա, Աստվածանից ա։ Իսկ եթե սերը չկա, սիրո կողքին ինչ կա, ատելություն կա։ Իսկ ատելությունը դա չարից ա։ Ուրեմն աշխատի, որպեսզի դու խաղաղ կյանք ունենաս, որպեսզի դու կարողանաս այս ընթացքը անցնել, մինչև իրապես երկնային արքայություն, աշխատի, որպեսզի ամեն ինչի մեջ պահես ինչը, քո Աստված այդ սերը, որ Աստված դրել ա մեր մեջ։ Որտեվ առաջին Աստված ինչ արավ, առաջինը ինքը մեզ սիրեց, երբ որ մենք մեղավոր էինք, երբ որ մենք խավարի մեջ էինք, երբ որ մենք մեռած մարդիկ էինք, Աստծո սերը ստիպեց և այդ տիղմից քեզ հանեց, երբ որ նայում եմ դահլիճին, իմ սիրտ ուրախանում է, ես ցնծում եմ, ասում եմ Տեր Աստված, այսօր երբ որ մենք նայում ենք Տիմոթեոսին ուղված նամակում, որ գրված ա, որ վերջի ժամանակները չար ժամանակներ պետի գան, մարդիկ պետք կանեն ամբարտավան հայհոյի ծնող ուրացով, ես ասել ավելի հեշտ ասել, ասում եմ Տեր Աստված, աշխարի մեջ սենց մարդիկ կան իրապես, բայց կա մի խում հավատացյալ երիտասարդներ, որ ինչ են արել, մերժել են աշխարը և ընդունել են Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ իրապես դու դրա համար ինչ ես եղբայրս ասավ, դու դրա համար ուրախ պտինես, որ դու չես պատկանում աշխարին, այլ դու պատկանում ես գերագույն Աստծուն, և Աստված խոստացել ա, որ քո առջևից պիտի գնա, բոլորը խորթուբոր տեղերը, պետք ա շտկի և կարգավորի, և քեզ արժան պիտի անի այն հավիտենական կյանքին, որ ինքը խոստացել ա, պարզապես մեկ կարևոր բան, ինչ էլ ուզում ես արա, մարմինը տել այրելու տաս, ունեցվածքդ աղքատներին տաս, հավատքով լեռներ տեղափոխես, եթե դրա մեջ հիմքում ընկած չի սերը, բնականաբար ոչինչ չա։ Ես հաճախ ասում եմ, Աստված չի նայում, թե մենք ինչ ենք անում, Աստված նայում ա, թե ինչու ենք անում, եթե մեր բոլոր գործերի մեջ հիմքում ընկած Աստվածային սերը, իրապես դա, նորից եմ ասում, երկնային արքայության բալանին ա, բայց եթե արքայություն պիտի լրի, եթե գիտություն պիտի դադարի, այդ բոլորը պիտի մնա երկրի վրա, բայց ավենավերջում մնում ա հույսը, հավատքը, սերը, որից առավել է ինչն ա, սերը։ Ուրեմն այս կարևոր բանը ես որ ուզում եմ ասել, բերենք իրար սիրենք, որտեվ սերը ումից է, Աստվածային։ Եթե հանկարծ քո կյանքի մեջ առաջանում ա որևէ մի ատելություն դեպի քո եղբայրդ կամ քույրդ կամ եկեղեցին, իմացի դա չարից ա։ Ուրեմն դեմ կացեք
եւ նա ձեզանից ինչ պետք անի, պիտի փախչի։ Ուրեմն այս խոսքով ուզում են վերջացնել, իրար սիրենք, որտեւ սերը Աստվածանից է։ Կանգնենք ոտքի, խնդրենք Տիրոջը եւ ասենք Տեր, ուզում ենք, որպեսզի մեր սերը շատանա, որտեւ դու սիրեցիր մեզ եւ քո միածին որդին ուղարկեցիր, ամեն։